Ինչպիսին էր Մհեր Մկրտչյանը կադրից դուրս կուլիսների հետևում։ Արխիվային նյութերի, հարցազրույցների, ձայնագրությունների ուսումնասիրության արդյունքում ստեղծվել է այն ուրիշ Ֆրունզիկը վավերագրական ֆիլմը։ Հեղինակներն ասում են, իրենց բացահայտած Ֆրունզիկն անծանոթ է բոլորին։ 12 անգամ փոփոխելուց հետո այսօր ֆիլմի վերջնական տարբերակը ներկայացվել է Մոսկվա կինոթատրոնում։ Այն պատմում է Մհեր Մկրտչյանի ստեղծագործական ընթացքի մասին, թե ինչպիսի բծախնդրությամբ ու պատասխանատվությամբ էր մեծ դերասանը մարմնավորում դերերը, դրանք դարձնելով իր սեփականը, ինչպես էր պատրաստվում մինչ հանդիսատեսի ու հեռուստադիտողի առջև կանգնելը։ Ֆիլմում Ֆրունզիկը խոստովանում է նաև Օթելո խաղալու իր երազանքի մասին։ Այն ուրիշ Ֆրունզիկը պատրաստվել է հեղինակների միջոցներով, մշակույթի նախարարության և Հայաստանի ազգային կինոկենտրոնի աջակցությամբ։ Այս մարդը այն մարդը չի, որը կինոներում խաղում է։ Այս մարդը բոլորովին ուրիշ մարդ է։ Եվ մենք աշխատեցինք, որ հետո մնանք և կենցաղից, և իր ընտանեկան վիճակից, և իր ընդհանրապես իր անձից հետո մնանք, և բացահայտենք դերասան, մտածող, փիլիսոփա Մհեր Մկրտչյանը։ Ցույց ենք տալու մի Մհեր Մկրտչյան, որը մեզ անծանոթ է, ձեզ էլ անծանոթ, ինձ էլ անծանոթ, 6 ամսվա աշխատանքից հետո ծանոթ դարձավ և ես կարողացա ձեզ համար սա ներկայացնել։ Ասում եմ, երբ որ ես խաղում էի մի ներկայացման մեջ, որտեղ պետք է ծիծաղեին, ես նկատեցի, որ վերջին շարքում նստած մի մարդ չի ծիծաղում։ Հաջորդ կադրը ես արեցի ավելի ծիծաղել և այդ մարդը ծիծաղից թուլացավ, այնքան բարձր էր ծիծաղում, ինձ դուր եկավ, որ նա ծիծաղեց, նա կարողաց։ Այսինքն վարպետորեն կարողանում էր և ծիծաղեցնել և լացացնել իր հանդիսատեսին։